Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Արծվիկ Մինասյան, համեցեք։ Հայրենակիցներ, մենք քննարկում ենք մի իշխանության կողմից ներկայացված բյուջեի կատարողականի հաշվետվություն, որը հետևողականորեն և ողջ ծավալով ձգտում է լիակատար դիկտատուրայի հիմնված թշնամու օրակարգը սպասարկելու, սեփական հայրենակիցներին արժանապատվությունը ստորացնելու, նսեմացնելու և որ ամենածանրն է, նրանց ապագան ոչնչացնելու սկզբունքի վրա։ Մի իշխանություն, որը ժողովրդավարության անվան տակ քարոզում էր արժեքներ, որ ժողովուրդ դուք եք որոշելու այսուհետ թե ինչ պետք է լինի, կառավարության դռները բաց են ձեր առաջ, ազգային ժողովի դռները բաց են ձեր առաջ, այսօր անգամ փոքր բողոքի ակցիան վերածվում է ոստիկանական բիրտ ուժի կիրառման, քիթ մռութ ջարդելու գործընթացի, դա զուգորդվելով բնականաբար ներկայացնելով կեղծ հիմնավորումներով, դրան զուգահեռաբար քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ քրեական ապօրինի հետապնդումներ հարուցելով, քաղաքական հալածանքների ենթարկելով, բայց որ ամենածանրն է, ազգային ինքնությունը պահպանող արժեքները, արժեքներին հարվածներ հասցնելով։ Սա մի իշխանություն է, որը լիակատար բռնատիրության իր հաստատման ճանապարհին մերժում է ամեն ինչ, հայոց պատմությունից սկսած ավարտված տարրական արժեքային համակարգեր։ Սա մի իշխանություն է, որը կարող է ամբիոնից հրապարակային ստել, կեղծել և մեղադրել հայ մարդուն, որ պաշտպանում է ազգային արժեքները։ Սա մի իշխանություն է, որը ազգային անվտանգություն անվան տակ հասկանում է բացառապես և միայն սեփական իշխանությունը պահելու և վերարտադրելու ձգտումը։ Սա մի իշխանություն է, որը զուգահեռաբար թշնամուն իրականացնում է հայ մարդու դերի նվազեցում, հայ մարդու ինքնության, հայ ազգային իրավունքների պաշտպանության հարցում նույն գործողությունները կամ այլ ձևակերպմամբ, բայց նույն թիրախով գործողությունները իրականացնում են Հայաստանում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այն պնդումները, թե իբր սա անձի դեմ է, եկեղեցու դեմ չի ուղղված, անձի դեմ է ընդամենը, կուսակրոնության ուխտի խախտում և այլն, դրանք բոլորը պատրվակներ են և սինթեզեր։ Նույն կառավարության անդամները երդում են տալիս հանուն համազգային նպատակների։ Միթե համազգային նպատակների մեջ մտնում է հայ եկեղեցուն թիրախավորելը։ Միթե համազգային նպատակների մեջ է մտնում Բաքվում գտնվող հայ գերիների հարցերով չզբաղվելը կամ այդ հարցերով զբաղվող միակ լեգիտիմ անձին հենց այնպես պաշտոնից ազատելով առանց որևէ պատասխանատվություն ստանձնելը։ Սա է մեր երկրի իշխանության ազգային անվտանգության մասին մտահոգ իշխանության վարքագիծը։ Որևէ ողջամիտ բացատրություն, սիրելի հայրենակիցներ, չի տրվում այն բանի, այն հարցերի վերաբերյալ, որ հնչում են։ Պարզ քաղաքացիներից սկսած ավարտված քաղաքական ընդդիմախոսների կողմից։ Լավ, ի վերջո, ձեր պատկերացրած Հայաստանում ովքեր պետք է ապրեն։ Միայն դուք, միայն այն մարդիկ, ովքեր որ հլու հնազանդ ենթարկում են ձեր իշխանությանը, ձեր դիկտատուրային, ովքեր, թշնամիները, ովքեր։ Հայ ժողովուրդ ասված արտահայտությունը ձեր համար վերածվել է վաղուց ընդամենը սեփական իշխանությունը պահող մարդկանց համախմբի։ Եվ եթե այդ մարդիկ դեմ են ձեզ, այդ մարդիկ հայ ժողովուրդ չեն, պարոն Բագրատյան։ Այո, դուք դա եք ասում, այս ամբիոնից հետևողականորեն դա եք քարոզում։ Ով իշխանությունը քննադատում է, ով իշխանության դեմ է, նա հայ ժողովրդի մաս չէ։ Սա է ձեր ամբողջ բանաձևումը։ Եվ երբ որ SMS-ներով ստանում եք հանձնարարություններ, ստանում եք այսպես ուղղորդումներ, ելեք սրան հայհոյեք, նրան հայհոյեք, ելեք այս արժեքին կպեք, այն արժեքին կպեք, առանց հաշիվ տալու, որ վաղը մյուս օրը ի վերջո այդ նույնը բումերանգի էֆեկտով պտտվելու է։ Եվ արդյունքում տուժում է մեր պետությունը, մեր պետականությունը, մեր ժողովուրդը իր հավաքական կամքով ու վճռականությամբ։ Եվ երբ որ այս ամբիոնից որոշ օտարերկրյա քաղաքացիների վերագրվում են Հայ հեղափոխական դաշնակցության անդամ լինելու, այսպես ասեմ, հա, հանգամանքը, նախ շատ լավ կլիներ, որ այդպես լիներ, բայց եթե դա այդպես է, ինչ ասեմ, բա դուք ում եք անդամագրվել, Մուսաֆատին, ում եք անդամագրվել, անդամագրվել եք հայ ժողովրդի թշնամիների կուսակցություններին, երիտթուրքերին, ում է, նորօրյա քաղաքական միտք եք արտաբերում։ Եվ այս ամենը, եւ ձեր արձագանքը դահլիճից երևում է, որ դուք ոգևորվում եք, հենց թշնամու ձգտումների մասին բարձրաձայնում ենք եւ ձեզ մեղադրում ենք դրանում։ Եվ ի վերջո մի կարևոր հանգամանք կա, սիրելի հայրենակիցներ։ Ի վերջո անընդհատ այս իշխանությունը խոսում է իբր ժողովրդի կողմից ստացած քվեի մասին եւ հետեւողականորեն ժողովրդին տանում է կառափնարան։ Սիրելի ժողովուրդ, համախմբվելու եւ այս իշխանություններին իսկապես իր տեղը ցույց տալու ժամանակը վաղուց է եկել։ Եւ այդ համախմբումը ենթադրում է ազգային արժեքների շուրջ համախմբում, մեր պետականության շուրջ համախմբում, որտեղ վստահաբար այսօրվա իշխանությունները ոչ միայն դերակատար չեն դրական իմաստով, այլ ուղիղ հակառակը, բացասական իմաստով ամեն ինչ անում են։ Վկայակոչվում է սահմանադրական նորմը կրոնական ազատության մասին, նույն ժամանակամիջոցում մոռանում են քրեական օրենսգրքի հոդվածը, որ կրոնական կազմակերպության գործունեությանը ապօրինի միջամտելը քրեորեն պատժելի արարք է։ Այն, ինչ դուք մոռանում եք։ Իհարկե ապօրինի միջամտություն, ցանկացած միջամտություն հայ առաքելական եկեղեցու ներքին գործերին ապօրինի միջամտություն է։ Բա դուք չգիտեք դրա մասին, դուք չգիտեք դրա մասին, դուք չգիտեք դրա մասին, բա որ չգիտեք դրա մասին, ինչ եք այս ամբիոնից ելնում եւ մեղադրում եք հայ առաքելական սուրբ եկեղեցուն։ Եվ նորից քողարկելով ամեն ինչ, ներկայացնում եք, թե իբր ձեր պայքարը մեր եկեղեցու դեմ չի։ Դուք ստում եք, դուք կեղծում եք։ Ձեր պայքարը բոլոր այն ամենի դեմն է, ինչ որ հայկական է, ինչ որ հայն է, ինչ որ հայկական արժեքն է։ Եվ երբ որ այս ամբիոնից կուրս ծեծելով բարձրաձայնում եք ժողովրդավարության մասին, ձեր մեջ այսքան ժողովրդավարական բան չկա։ Ժողովրդավարական մարդը կհանդուրժի քննադատությունը։ Դուք ինչ եք անում։ Տեղի վրա ոչ միայն քրեական վարույթներ եք հարուցում, դուք նաև ձեր ներսում սկսում եք հալածանքների գործընթաց։ Վկա աջ կողմի վերևում հիմա դահլիճից բացակայող ձեր նախկին գործընկերներն են։ Նրանք, ովքեր որ ընդամենը չենթարկվեցին ձեր այսպես ապօրինի ցանկությունը, ձեր չէ, Նիկոլ Փաշինյանի, մի մարդու, եւ ով կարող է ամբիոնից հայհոյել, սպառնալ, հանձնարարականներ իջեցնել, այո, եւ դուք մի իշխանություն եք, որը ձգտում է ձեր իշխանությունը պահելու համար նոր Մուղդուսիների, նոր Աթարբեկյանների, նոր Վիշինսկիների, բոլոր այս թվարկածս անձանց, ոլորտներով զբաղվող անձանց փոփոխությունները եւ նոր մոտեցումներով, եթե առաջնորդվեք, կտեսնեք, որ դա այդպես է։ Նիկոլ Փաշինյանը իր օգնականին գործուղում է գլխավոր դատախազ, հանձնարարում է քրեական գործեր հարուցեք բոլորի նկատմամբ։ Կապ չունի, ճշմարտություն էսքան կա տակը, թե չկա։ Եվ սա եք իրականում։ Ու դուք իսկապես օրգանական որևէ կապ չունեք հայոց պետականության, հայ ժողովրդի իրական ազատության եւ մեր ինքնիշխանության հետ։ Արտահերթ ելույթով ես հանդես կգամ։